Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ին շարունակում է աշխատանքը, եթերում ռևյուն է, տաղավարում զրուցակիցս Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Աննա Գրիգորյանն է։ Շնորհակալ եմ Տիկին Գրիգորյան։ Ես եմ շնորհակալ։ Տիկին Գրիգորյան, հերթական անգամ ընդդիմությունը կգնա խորհրդարան, կմասնակցի, թե չի մասնակցի այդ քարորյային կորոշի ընդդիմությունը, կտեսնենք, որ հերթական անգամ ընդդիմությունը Նիկոլ Փաշինյանին հարցեր չի ուղղում, չի օգտագործում այդ ժամանակահատվածը, եթե փորձենք ամփոփել, ինչ կարձանագրենք, իշխանություն եւ ընդդիմություն հարաբերություններում այս պահի դրությամբ մենք ինչ ունենք։ Մի տեսակ բարդ է հենց այդ ընդդիմություն, իշխանություն դասական ֆորմայի ներքո ներկայացնելը, որովհետեւ հիմա մենք դասական իրավիճակ չենք ապրում եւ հետեւաբար մեր բոլոր քայլերն էլ նկատի ունեմ ընդդիմության բոլոր քայլերն էլ դասական տրամաբանության մեջ չեն։ Այո, մենք ամեն քարորայից առաջ քննարկում ենք այդ քարորայի ընթացքում մեր անելիքները, այդ թվում նաեւ հարց ու պատասխանին մասնակցել թե չմասնակցել, այդ ընթացքում ինչ հարցադրումներ հնչեցնել ընդհանրապես ազգային ժողովի ամբիոնից։ Օրինակ ես մասնավորապես խոսում եմ հիմնականում անվտանգային հարցերի վերաբերյալ, վերջերս էլ հանձնաժողովի նիստեր տեղի ունենում, այդ հարցադրումներն էինք բարձրացնում, այսինքն այն բոլոր հարցերը, որոնք իրապես մեր երկրին են վերաբերում եւ մեր անվտանգային համակարգին են վերաբերում, մեր ժողովրդի սոցիալական վիճակին են վերաբերում, այդ բոլոր հարցերը մենք բարձրաձայնում ենք։ Բարձրաձայնելու զատ ինչ ռեսուրսներ եւ ինչ գործիքակազմ ունի ընդդիմությունը, որպեսզի կարողանա խնդիրներ լուծելու հստակ մեխանիզմներ դնել սեղանին։ Օրինակ տեսեք, բերեմ մեկ օրինակ, թե ինչի համար է հիմա ընդդիմությունը քննադատվում։ Նիկոլ Փաշինյանը իր վերջին ասուլիսի ժամանակ ասաց, որ երբ գնում են Բրյուսել պայմանավորվածություններ ձեռք բերելու, դրանից հետո տեղի է ունենում սահմանային էսկալացիա, եւ շատ հստակ խոստովանեց. Սեպտեմբերի 12-13-ի դեպքերից առաջ իրենք գնացել էին Բրյուսել, պայմանավորվածություն էին ձեռք բերել իր բարեկամ Միշելի հետ, ոչ միայն պայմանավորվածությունները չեն կատարվել, այլ նաեւ ռազմական գործողությունների Ադրբեջանը դիմել, իսկ դրա հետևանքով հայկական կողմը գիտեք ունի 230 զո եւ 50-ից ավելի մարտական դիրքի կորուստ։ Հիմա ընդդիմությանը քննադատում են, ասում են, տեսեք, Փաշինյանը ասուլիսում խոստովանում է, ասում է, մեր սխալի հետևանքով մենք ունեցանք զոհեր, տարածքային կորուստներ։ Այ ընդդիմությունը ինչ պետք է հակադրի սրան, որ չի անում կամ գուցե ձեր գնահատման պանում է։ Անկեղծ ասած, այն ինչ դուք հիմա շարադրեցիք, ես էլ, իմ գործընկերներն էլ, այս եւ մնացած բոլոր տաղավարներում դրա մասին խոսել ենք։ Եթե Նիկոլ Փաշինյանը հիմա է դա արձանագրում, ապա մենք արձանագրել ենք բազմաթիվ անգամներ։ Պրահայի գործընթացը մանրամասն քննարկման առարկա է դարձել նաեւ ազգային ժողովում, երբ մենք խոսել ենք, որ այդ գործընթացով մեկում է տեղի ունեցել եւ Արցախյան հիմնախնդիրն ըստ էության փակվել է այն տրամաբանության մեջ, որը կարող էր բխել Հայաստանի պետական շահերից, հայ ժողովրդի պետական շահերից։ Այսինքն այդ բոլոր հարցադրումները, այդ բոլոր վելույթությունները, այդ բոլոր դատողությունները մենք բնականաբար հնչեցրել ենք։ Եթե ձեր հարցադրումը գալիս է նրան, թե մենք ինչու չենք կարողանում փոխել այդ հարացույցը, այդ պարադիգմա, այո, այսօր ընդդիմությունը ցավալիորեն չունի այդ ռեսուրսը և չի կարողանում այս պահի դրությամբ հենց հիմա փոխել այդ ամբողջ ընթացքը, չնայած նրան, որ մենք բազմաթիվ փորձեր դրա համար արել ենք։ Գիտեք, այսօր ընդհանուր քաղաքական դաշտում ակնհայտ է, որ ընդդիմությունը կամ հատկապես խորհրդարանական ընդդիմությունը միայն չի կարող հասնել վերջնական լուծման, այն այս իշխանությունների հերացմանը, եւ դրա համար պետք է իսկապես շատ ավելի լայն ճակատով հանդես գալ, համախմբում տեղի ունենա բոլոր ուժերի միջև, կող դնելով բոլոր անձնական հարցերը, բոլոր անձնական տարաձայնություններն ու խնդիրները, եւ մեկ ճակատով, մեկ ընդհանուր գծով առաջ գնալ, որպեսզի հնարավոր լինի հանել այս իշխանություններին։ Իսկապես շատ մեծ է ակնկալիքները եւ բնական է եւ օբյեկտիվ է ակնկալիքները, օրինակ Հայաստան Դաշնքից կամ պատիվ ունեմ Դաշնքից խորհրդարանական ընդդիմությունից։ Միևնույն ժամանակ պետք է արձանագրել, որ խորհրդարանական ուժերն առանցին կամ իրար հետ չեն կարող լուծել այդ հիմնական հարցը։ Այո, այս պահին հնարավոր չի դա անել, բայց ես նաև չեմ կարող ընդունել այն ոչ թե քննադատություն, այլ արձանագրումը, որ ընդդիմությունը ոչինչ չի անում, իսկապես մենք ամիսներով ոչ թե ոչինչ, այլ իրողություններին ոչ համարժեք քայլերի եք գնում։ Չէ, իրողությունները փոխող արձանագրում չունենք, իրողությունները փոխող արդյունք չունենք, դա փաստ է։ Միևնույն ժամանակ չի կարելի ասել, որ մենք դրա համար ոչինչ չենք արել եւ դրա համար ոչինչ չենք անում։ Ես հիմա բոլորը չեն հիշում հավանաբար դիմադրության շարժումը, օրինակ դրանից առաջ տեղ ունեցած գործընթացները, երբ մենք ամիսներով փողոցում ենք եղել, երբ մենք սահմաններում ենք եղել, տարբեր բնակավայրերում մարդկանց զրույցներ ենք տարել, ինչը շարունակվում է հիմա,
տարբեր ինտենսիվությամբ, տարբեր մեսենջինգով եւ այլն, բայց այդ գործընթացը շարունակվում է։ Եվ այո, ցավոք պետք է արցանագրենք, որ իրողություն փոխելու հնարավորություն միջև այս բանին չի եղել, բայց որևէ վարկյան մենք չենք դադարել այդ ուղությամբ աշխատել եւ այդ մեր նպատակին հասնելու գործողություններն իրականացնել։ Բայց հենց ընդդիմությունն է, չէ՞, որ պետք է ստեղծի այդ իրողությունը փոխելու շանսը եւ ձեռք բերի այդ իրողությունը փոխելու ռեսուրսը։ Իսկ եթե ընդդիմությունը ռադիկալ քայլերի չի գնում, արդյոք ինքը չի նաև մաշեցնում իրեն հետևից եկող այդ մեծ ռեսուրսը, որը մենք նաև տեսանք հենց դիմադրության շարժմանը, երբ ընդդիմությունը համարժեք քայլերի չի գնում, իշխանության ճիշտ հակազդելու վերաբերյալ համարժեք քայլերի, ճունեք մտավախություն, որ այսպես դուք պարզապես իսկապես կարող եք ձեր ունեցածնել մաշեցնել։ Գիտեք, ընդհանրապես քաղաքական ռեսուրսի մաշեցման վտանգ միշտ կա, անկախ նրանից դու իշխանություն ես, ընդդիմություն ես, սա բնական է քաղաքական դաշտում։ Միևնույն ժամանակ, երբ ասում եք ռադիկալ քայլերի չեք գնացել, ես ամբողջ դիմադրության շարժում այսպես աչքերից առաջ է գնում, եւ մենք որ քայլը չենք արել։ Եվ ռադիկալ քայլ ասելով ի՞նչ նկատի ունեք։ Օրինակ, չեք ունեցել իշխանությունը վերցնելու հայտ ներկայացրած գետ 1 տեխնատու։ Արդյոք եղել է մեկը ամբողջ դիմադրության շարժման ընթացքում, ով ասել է ես եմ այն մարդը, որը պատրաստ է ստանձնել Հայաստանի ղեկավարությունը։ Գուցե եթե դա ասողը լիներ, նրա հետևից բազմություններ գնային։ Այն տեսարանները, որ նկարագրվում են իբրև ռադիկալ քայլեր, որ նրանք եւս իրականացվել են, այնպես չի, որ տեղի չեն ունեցել, այսինքն այդ ամբողջ գործընթացը մեր աչքի առաջ է եղել։ Հիմա ձեր հարցն այն է, որ չհայտնվեց մեկը, ով կասեր ես եմ առաջնորդը, ես եմ այն մարդը, որ փոխարինելու է Նիկոլ Փաշինյանին։ Ընդհանրապես այդ շարժման եւ ընդհանրապես պայքարի ընթացքում հիմքը եղել է այն, որ չկենտրոնանանք կոնկրետ անձի շուրջ, ով կփոխարինի, այլ կենտրոնանանք այն գաղափարի եւ այն ծրագրերի շուրջ, որը կգա փոխարինելու այս գործող քաղաքականությունը։ Հիմա սա իր մեր ընտրությունը։ Ես հասկանում եմ, որ մեր հասարակությունը նաեւ անձակենտրոն, ինչ որ, այսինքն անձով պայմանավորված դրական կամ բացասական վերաբերմունք է ցույց տալիս, կամ հավատ կամ չհավատալու ինչ որ նշունները ցույց տալիս։ Միևնույն ժամանակ մենք այդ պահի դրությամբ մտածում ենք, որ պետք է բոլորին համախմբել մի նպատակի շուրջ, այն է հանել Նիկոլ Փաշինյանին եւ առաջարկել ծրագիր եւ առաջարկել մոտեցումներ, գաղափարներ եւ սկզբունքներ ու կարմիր գծեր, որոնցից հետո արդեն կձևավորվի մի միջանկյալ կառավարություն, պրոֆեսիոնալների կառավարություն, որոնց մասին մենք արդեն խոսել ենք։ Այսինքն սա է մեր մոտեցումը, ոչ թե մեկ հաջողություն չունեցա, ոչ թե մեկ անձի հետևից գնալ, այլ գաղափարի եւ ընդհանուր թիմի հետևից գնալ։ Այո, պետք է արցանագրել, որ ընդհանուր պայքարը վերջնական հաջողություն չունեցավ, այսինքն այս իշխանությունները ինչ հաջողվեց հեռացնել։ Միևնույն ժամանակ չի կարելի 100%-ով պնդել, որ միայն այն պատճառով, որ չի հայտնվել մեկ մարդը, այդ պատճառով է, որ տապալվել է։ Այսինքն գործոնները բազմաթիվ են եղել, որոնցից առանձնացնել միայն մեկը, որ չի հայտնվել մեկ մարդ, ես կարծում եմ այդքան էլ արդարացի չի։ Ասացիք, որ ընդդիմությունը շեշտում էր գաղափարը եւ ոչ թե անձը, եւ փորձը ցույց տվեց, որ ժողովուրդը չի գնում գաղափարի հետևից եւ ժողովրդի համար գուցե կարեւոր է անձը։ Հաշվի առնելով քաղաց դասերը, արդյոք ընդդիմության մոտ փոխվել է դիրքորոշումը, օրինակ անձը առաջնային եւ ոչ թե գաղափարը։ Ընդհանրապես պետք է դա սինխրոն լինի, այսինքն հնարավոր չէ միայն կենտրոնանալ անձի վրա եւ տակը չդնել օրակարգ, չդնել գաղափար, չդնել տեսլական, այսինքն սրանք զուգորդված պետք է գնալ, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ բոլոր վերլուծություններն իրականացվել են, մենք խնդիր չունենք ինքնահայացում իրականացնելու, ռեֆլեքսիա անելու եւ մեր խնդիրները բաց աչքերով տեսնելու եւ այդ խնդիրները հաղթահարման ուղղությամբ աշխատելու եւ հաջորդիվ այդ բոլոր սխալները թույլ չտալու համար։ Հիմա խոսենք Ալիևի հերթական հայտարարության մասին։ Շաբաթ օրը օկուպացված Թալիշ գյուղում ելույթ է ունեցել Ալիևը եւ ասել, որ Հայաստանի համար 29000 քառակուսի կիլոմետր տարածքում հանգիստ ապրելու պայմանը մեկն է, պետք է ընդունի մեր պայմանները։ Պաշտոնապես ճանաչի Լեռնային Ղարաբաղը որպես Ադրբեջանի տարածք, մեզ այդ խաղաղության պայմանագիր կնքի, մեր պայմաններով էլ սահմանազատման աշխատանքներ կատարի։ Ինչ է սա, ինչ է դնում Հայաստանի առաջ Ալիևը։ Առհասարակ խաղաղության պայմանագիր ինչ է նշանակում, որ երկու կողմերն այլևս իրար հետ կապված խնդիր չունեն։ Քանի դեռ Արցախի հարցը վերջնական լուծում չի ստացել, հնարավոր չէ այդ խաղաղության պայմանագիրը կնքել։ Կամ դու պետք է ուժերի բալանսի վերականգնում իրականացնես, կամ դու ուղղակի պետք է կապիտուլացվես։
Հիմա Հայաստանն այսօր գնում է կապիտուլացվելու ճանապարով։ Ինքը ուժերի բալանսի վերականգնման ուղղությամբ զրոյական աշխատանք է տարել 2 տարիների ընթացքում։ Սուրեն Պապիկյանը ձեզ հավաստիացնում էր, որ անում են ամեն ինչ։ Տեսեք, այստեղ շատ կարևոր մի հարց կա։ 2 տարի շարունակ հիմա անկեղծորեն պետք է խոստովանել, որ որոշակի աշխատանքներ սկսել են իրականացվել, որոշակի աշխատանքներ։ Բայց մենք հասկանում ենք, որ պատերազմից հետո 2 տարի կորուստը դա ուղղակի չգիտեմ, 2 տարվա կորուստը անվերադառնալի չվերադարձվող ժամանակահատված է, այն էլ պատերազմից հետո։ Եթե փորձես համեմատես Հայաստանն ինչ է արել այդ ընթացքում, Ադրբեջանն ինչ է արել անվտանգային համակարգն ուժեղացնելու համար, ուղղակի անհասկանալի տարբերություն է։ Ավելին, մենք տեսնում ենք, երբ որ Ադրբեջանը գալիս է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքները վերցնելու, ներքին հանդում լինի, չգիտեմ, Վարդենիսում այլ հատվածներում, իրենք տեխնիկան միաժամանակ իրենց հետ բերում են, հենց հասնում են, վերցնում են մեր սուվերեն տարածքից մի հատված, առաջ են տանում, վերում են տեխնիկան, ճանապարհները կառուցում են, խրամատները փողում են, տեղում է այդ ամեն ինչ իրականացվում։ Մերոնք, հա, այս իշխանությունները միջև արցանագրում են, միջև հետո, չգիտեմ, սրան են մեղադրում, մեկ Ռուսաստանին են մեղադրում, հետո Բրյուսելին են մեղադրում, հետո 5-րդ Շարասյանն են մեղադրում, հետո ասում են, լավ, եկեք ամեն դեպքում մի փոքր խրամատ փորենք։ Հասկանում եք, այդ տարբերությունը ինչ է արել Ադրբեջանն ու ինչ է անում հիմա Ադրբեջանը եւ ինչ են անում սրանք այս ընթացքում, ուղղակի ահռելի տարբերություն է, այսինքն խոսել նրա մասին, որ նույնիսկ քայլ է կատարվում այսօր այս իշխանությունների կողմից ուժերի բալանսը վերականգնելու, ուղղակի անիմաստ է, ուղղակի հնարավոր չէ։ Այդ դեպքում Ալիևի պահանջը մեր առջև ինչ է։ Հիմա ինչ վերաբերում է Արցախին։ Արցախի հարցի նման սրությունն առաջացել է Պրահյան գործընթացի արդյունքում։ Երբ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ ինքը կողմ է ցանկացած տարբերակի, որտեղ Արցախը ճանաչվում է Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս, հայտարելով Արցախն Ադրբեջանը եւ վերջ։ Եվ դրան զուգահեռ ինչ որ քննարկումներ է եղել ամենայն հավանականությամբ ամերիկյան կողմն առաջարկել է, որ սկսվի ուղիղ երկխոսություն Ստեփանակերտի եւ Բաքվի միջեւ։ Ինչը Փաշինյանը խոստովանեց, որ ձախողվել է, ասում է, չի ստացվում։ Իհարկե չի ստացվելու։ Ախր գիտեք ինչու է, ակնհայտ բաները հիմա ասում են դա չստացվեց։ Ում համար էր, ում համար չէր պարզ, որ այսպես է լինելու։ Ինչ որ մեկն այնքան նաև էր, որ կարծում էր, որ ասենք Ալիևը կնստի Արայիկ Հարությունյանի հետ բանակցություններ կվարի ինչ որ ստատուսի վերաբերյալ, կամ չգիտեմ, այլ կարգավիճակի վերաբերյալ։ Դիտավորյալ Ստեփանակերտը Բաքու երկկողմ խողովակին համաձայնություն տվեց հայկական կողմը, Արարատ Միրզյանն ասել էր, որ դա Բաքվի առաջարկն է, իրենք համաձայնել են։ Եվ հիմա խոստովանում են, ասում են, դե չստացվեց։ Սա դիտավորություն է, սա նաիվություն է, ինչ է։ Տեսեք, իրենք բազմաթիվ քայլեր արել են, նաև մինչև 2020 թվականը, որը կարելի էր դիտել նաիվության քողի ներքո, հա, այդ դիտանկյունից, որ դե չեն հասկացել, միգուցե լավ չեն պատկերացրել։ Այստեղ ուղղակի շատ լուրջ նույնիսկ գիտելիքներ պետք չէր, որպեսզի հասկանալ, որ չի լինելու Բաքու Ստեփանակերտ երկխոսություն, որը բերի ինչ որ անվտանգային երաշխիքների ձևավորման, իրավունքների եւ ազատությունների հաստատման, այլ չեմ ասում որոշակի կարգավիճակի հաստատման մասին, հա։ Սա իրենք այն գլխից իմացել են։ Ու ինչ են արել, ուղղակի ձեռքերը վերջնական լվացել են Արցախից, բայց երեսը փրկելու տրամաբանությամբ, երեսը փրկելու համար ասել են, ժողովուրդ ջան, մենք ստեղծում ենք այդպիսի մեխանիզմ։ Այն ժամանակ, երբ հիշում եք այդ հայտարարությունները, Արցախը իրենք հանեցին բանակ, նախկիները հանեցին բանակցային գործընթացից, մենք հիմա վերադարձնում ենք Արցախը բանակցային գործընթաց։ Հասկանում եք, մարդիկ ուղղակի խաղում են մեր ժողովրդի որոշակի չտեղեկացվածության հետ, նաևության հետ, բայց ակնհայտ է մի բան, որ Նիկոլ Փաշինյանը վերջնականապես Պրահյան գործընթացում իր դիրքորոշումն է հայտնել, առայն որ պատրաստ է ճանաչել Արցախն Ադրբեջանի կազմում, մնացածը արդեն ինքներդ որոշեք։ Այդ մեխանիզմը կաշխատի, շատ լավ կաշխատի, չի աշխատի, դե հիմա դուք որոշեք ինչ է կարելի։ Հայաստանի դեպքում ինչ է առաջարկում Փաշինյանը, երբ մի դեպքում ասում է, որ Ադրբեջանը ամեն պահի կարող է գնալ ռազմական գործողությունների, մյուս դեպքում ասում եմ, մենք պարտվել ենք, որովհետև բանակում եղել է 5-րդ Շարասյան։ Ես հիմա այդ հարցին կանգնեմ անել մեզ հետ։ Բայց տեսեք ինչ է։ Երբ ինքը ընդհանրապես խաղաղության պայմանագրին այս պայն ինչու չի կնքվում, չնայած Ալիևը հայտարարում է, որ Արցախն է հիմնական հարցը, բայց Փաշինյանական քաղաքականությունը արդեն համոզել է Ալիևին, որ ինքը պատրաստ է ստորագրել փաստաթուղթ, որտեղ Արցախը ճանաչում է Ադրբեջանի կազմում։ Խնդիրը դա չէ։
Խնդիրն այն է, որ Ալիևը այլ պահանջներ ունի, այլ պահանջներ, որոնք վերաբերում են Հայաստանի Հանրապետությանը։ Չնայած ինքը շեշտադրում է Արցախը Ալիևը, բայց հիմնական խնդիրները, որոնց պատճառով այս պայն որևէ պայմանագիր հնարավոր չի լինում ստորագրել, վերաբերում են Հայաստանին։ Եվ Նիկոլ Փաշինյանի վերաբերյալ, քաղաքականության վերաբերյալ մեր հիմնական քննադատությունն էլ այն է, որ եթե զիջում ես Արցախը, հաջորդը Սյունիքն է։ Սյունիքի հետ կապված զիջում արեցիր, հաջորդը արդեն Գեղարքունիքն է լինելու, եւ այդպես շարունակ, չկա մի կետ, որտեղ Ալիևը կանգնելու է։ Եվ սա ստրատեգիական սխալ է եղել ընդհանրապես ամբողջ բանակցային պրոցեսի համար։ Այսօր Հայաստանի Հանրապետության տարածքները վտանգված են, որովհետեւ Արցախի հարցում նման գործընթաց գնաց։ Բանակցային պրոցեսում զիջում ես Արցախը, ստանում ես Սյունիքի հարց։ Արցախի հարցը փակում ես, առաջանում է նոր Սյունիքի հարց։ Իրավիճակը ռազմական առումով Սյունիքում ինչ վիճակ է։ Եվ սա հնարավոր չէ չիմանալ սրա մասին, հնարավոր չէ չպատկերացնել սա, հնարավոր չէ չպատկերացնել, որ Ալիևը ինչ որ պահի խոսելու է նաև այսպես կոչված ադրբեջանցիների վերադարձ Սյունիքին։ Բայց դա Փաշինյանը խոստովանում է, ասում է Ալիևի պահանջների եւ հայկական կողմից զիջումների վերջը չի երևում։ Ինքը շատ անկեղծ դա խոստովանում է։ Ախր դրա անկեղծությունը ո՞րն է։ Երկրի ղեկը ստանձնած մարդն ասում է, ես անկեղծորեն խոստովանում եմ ձեզ, սիրելի ժողովուրդ, որ մենք անվտանգ չենք, Ալիևը, Ադրբեջանը շուտով կհարցակվեն մեր երկրի վրա, Արցախում իրականացնեն ցեղասպանություն, դուք ընդհանրապես ապահով չեք, ես չեմ կարող անվտանգություն ապահովել։ Ի հետո, բա ինչի համար ես դու տենստած։ Գնա։ Ինչի համար։ Չես կարողանում, գնա։ Ասում է եկեքանեք, կգնամ, հանող լինի, կգնա։ Չէ, իրապես ողբերգությունը, երբ երկրի առաջին դեմքը իրեն պատկերացնողը կամ փաստացի զբաղեցնողը կանգնում ու ասում է, որ մենք իսկապես ոչնչացման եզրին ենք, Արցախում մեր հայրենակիցները ցեղասպանության եզրին են, ուրեմն Ռուսաստանը մեզ չի օգնում, Բրյուսելը մեզ չի օգնում, Ամերիկան, Վաշինգտոնը չի օգնում, ընդհանրապես մեզ ոչ ոք չի օգնում, մենք այսպես մենակ կանգնած ենք։ Այդ ամեն ինչի մեղավորը դուք եք։ Ախր պատկերացրեք, տան հայրը այսպես մի քիչ բան կհնչի, հայրիշխանական կհնչի, բայց ամեն դեպքում պատկերացրենք, տան հայրը գալիս է, ասում է, մեր կողքի հարևանը շուտով կգրավի մեր տան առնվազն մի հատվածը, և ու այսպես հանգիստ բացատրում է իր ընտանիքի անդամներին, բայց ասում է, մի անհանգստացեք, հիմա սա է իրողությունը, հետո բողոքում ասում է, վերևի հարևանը չի գալիս մեզ օգնելու։ Չէ, բայց մի վտանգավոր բան էլ է ասում, չի գալիս մեզ օգնելու։ Ասում են բանակում ունենք 5-րդ շարասյուն։ Դա դրան էլ գումարած, ասում է 5-րդ շարասյուն ունենք։ Սա ես կարծում եմ մեր անվտանգային հատկապես ռազմական ոլորտում անվտանգությունը հասցված ամենամեծ հարվածներից մեկն է, որովհետև չի կարելի եւ անթույլատրելի է պատերազմի վտանգի ժամանակահատվածում, երբ ամեն վարքյան ինքն էլ խոստովանում է, որ մեծ է էսկալացիայի վտանգը, ինքը խոսի նրա մասին, որ 5-րդ շարասյուն կա, նախ անուն տուր, ովքեր են այդ մարդիկ, որտեղ էս հայտնաբերել, որ նման հանցագործություն է տեղ ունեցել։ Եթե խոսքը մի քանի դավաճանական փաստերի մասին է, այդ բոլոր փաստերի վերաբերյալ գոյություն ունեն գործընթացներ եւ իրապահ համակարգը զբաղվում է դրանով։ Չնայած եւ որևէ դատավճիռ չկա կայացված, որ այս կամ այն անձը ճանաչվել է պետական դավաճան։ Այսինքն դեռ որոշում էլ չկա պետական դավաճանության հոդվածով, բայց եթե նույնիսկ լինեն, դրանք ընդամենը մի քանիսն են։ Հիմա բայց պետական դավաճանության մասին չի ասում, գոյությունը ինչ որ 5-րդ շարասյուն, որն ամբողջությամբ խարխլել է պատերազմի ամբողջ ընթացքը։ Սա ողբերգություն է, որովհետև գալիք հնարավոր էսկալացիայի դեպքում արդեն զինվորականները չեն իմանա ինչ անեն, որովհետև իրենց ցանկացած քայլ հետագայում մեկնաբանվելու է որպես դավաճանություն, որպես 5-րդ շարասյունը ստեղծելու նիտված գործընթաց, չէ՞, հենց բանակի ներսում քաոս ստեղծելու։ Բանակաշինությանը ամենամեծ հարված հասցված գործընթացը սա է։ Գիտեք, եւ համատարած մի հատ փորձենք կողքից նայել, հա՞, բոլոր, գրեթե բոլոր պաշտպանության նախարարներն այսօր հետապնդման են ենթարկվում, բոլորը գրեթե, բացի մեկից, Վաղարշակ Հարությունյան կոչվածից, ով ստորագրել է փաստաթուղթ, որով մեր զորքերը հայտնվել են արդեն Սյունիքում եւ ադրբեջանական զինված ուժերը գրավել են մեր ստրատեգիական նշանակության ճանապարհների մի մասը, դրա փոխարեն ինքը ստացել է դեսպանի կարգավիճակ, հա, դեսպանի պաշտոն Մոսկվայում, մնացած բոլորը գրեթե հետապնդման փուլում են գտնվում։ Դրան զուգահեռ օրինակ ձերբակալվում է շատ հայտնի եւ շատ կարեւոր գեներալներ, հա, ովքեր իրենց մեծ ներդրումն են ունեցել բանակաշինության։ Վերջինը Գրիգորի Խաչատուրովն է եղել։
Պատգամավորներից մեկի նկատմամբ, օրինակ Սերյան Օհանյանի նկատմամբ, հետապնդում է սկսվել եւ դրա այդ հարցով մտել են խորհրդարան, չնայած բազմաթիվ այլ գործեր կան, բայց հատկապես պարոն Օհանյանի համար են մտնում խորհրդարան։ Այսինքն, այս ամբողջ գործընթացը մի կտիկի, մի թելի շարունակությունը, որ պետք է տեսնել։ Հիմա էլ ասում է 5-րդ շարասյունն է բանակում եւ մենք պարտվել ենք, որովհետեւ 5-րդ շարասյուն կա։ Խնդիրն այն չէ, որ մենք ռեսուրսների պակաս ենք ունեցել կամ այլ խնդիրներ ենք ունեցել։ Խնդիրն այն է, որ 5-րդ շարասյունը եղել, կրկնում եմ, չի կարելի մի քանի րոպե տարբերությամբ ասել, որ մենք մեծ էսկալացիայի շեմին ենք կանգնած, եւ հաջորդ նախադասությամբ ասել, որ 5-րդ շարասյուն գոյություն ունի, կրկնում եմ, հաջորդ էսկալացիայի դեպքում գեներալ լինի, սովորական սպա լինի, շարքային լինի, չի իմանալու ինչ անի, որովհետեւ բոլոր ամբողջ մեղավորությունը հետո դնելու են իր ուսերին։ 5-րդ շարասյան մասին խոսում է մի իշխանություն, որը 44 օրյա պատերազմի ընթացքում Հայաստանում հայտարարել է ռազմական դրություն, բայց զորակոչ չի հայտարարել։ Սա պետք է դիտարկել այդ համատեքստում, այդ շարասյուն փնտրելու համատեքստում, թե ոչ։ Դուք ճիշտ եք, բայց պետք է հասկանան, թե ինքը ընդհանրապես ինչու է հնչեցրում 5-րդ շարասյունի մասին այդ հայտարարությունը։ Իհարկե ինքը դրանով հարված է հասցնում բանակին, որը իր հիմնական մեխերից մեկն է նաև, բայց եւ սեփական մեխքը փորձում է բարդել ինչ որ անտեսանելի սուբստանցիայի վրա։ 5-րդ շարասյուն, նորից եմ կրկնում, ով են այդ մարդիկ, ինչ դեպքեր եք արցանագրել, որ ասում եք 5-րդ շարասյուն գոյություն ունի։ Բայց իրենք դրա համար ունեցել են 2 տարի առնվազն ժամանակ։ 2 տարվա ընթացքում ինչ է կարել։ Ոնց որ 5 տարվա ընթացքում ասում են թալանն ենք վերում, թալանը վերադարձնում ենք, թալանված էր մեր երկիրը։ Ո՞ր են այդ որոշումները։ Հիմա 2 տարվա ընթացքում դուք հնարավորություն ունեիք բացահայտելու 5-րդ շարասյուն կոչվածը, եթե այդպիսիք կային, բացահայտեիք։ Ինչու հիմա խոսես դրա մասին։ Նման անպատասխանատու հայտարարություն անելը բացառապես մի նպատակ ունի, որ վաղը էսկալացիայի դեպքում եւ նոր կորուստների դեպքում ինքն ասի, ժողովուրդ ջան, ես մեղավոր չեմ, այնտեն 5-րդ շարասյունն է, հիշում եք, այդ 5-րդ շարասյունն է նորից մեզ նման պարտության ու նորից նոր զիջումների բերել։ Միայն այդ նպատակով։ Ի վերջո, եթե կրկնում եմ, բացահայտելու բան կա, 2 տարի ամբողջ իրավական համակարգը ձեր ձեռքին էր, բացահայտեիք։ Ավելին, խորհրդարան մտնելիս իրենք մեկ հիմնական թեզ ունեին, որ պետք է ստեղծվի 44 օրյա պատերազմը քննող հանձնաժողով, քնիչ հանձնաժողով ազգային ժողովում, եւ մի տարուց ավել է Գասպարյանը եկել էր վերջերս հարցաքննվելու այդ հանձնաժողովը, գոյություն ունի, չնայած նրան, որ օրենքով սահմանվածը, որ 6 ամսյա ժամկետով պետք է գործի։ Դե Անդրանիկ Քոչարյանը ասում է, չի լրացավ ժամանակը, քիչ է։ Ես ներողություն եմ խնդրում իհարկե, բայց 6 ամիսը լրացավ, որևէ բան տեղի չեր ունեցել, հասկանում եք, 0։ 6 ամիսից հետո եւս 6 ամիս լրացավ, անցավ, էլի 0 գործողություն։ Հիմա կանչեցին միայն օնիկ Գասպարյանին, հա։ Ուզում եմ ասել, եթե իրանք իրապես ուզենային որևէ փոփոխություն իրականացնել, իսկապես ուզենային բացահայտումներ անել, կանեին, բայց ինչի մասին է խոսքը։ Այս մարդիկ հիմնական պատասխանատուներն են պատերազմի, հիմնական մեղավորներն են այս իրավիճակի, իրենք իրենց պետք է քննեին, իրենք իրենց մեղավորության մասին պետք է խոսեին, իհարկե ոչ։ Տիկին Գրիգորյան, երկրում արտահերթ զարգացումների հնարավորություն կա, թե ոչ։ Երևանի քաղաքապետը հրաժարական ներկայացրեց, չգիտենք արտահերթ ընտրություններ կլինեն, թե ոչ։ Առհասարակ արտահերթ քաղաքական պրոցեսների հնարավորություն դուք տեսնում եք, թե ոչ։ Ես կարծում եմ, որ հնարավոր են իսկապես արտահերթ զարգացումներ, բայց քանի որ խոսվեց քաղաքապետի հրաժարականի մասին, այսօր ընդհանրապես 2 սցենար կա։ Կամ իրենք ընտրում են իրենցից եւս մեկին, ով կպաշտանավարի միջև հերթական ընտրությունների սկիզբը, կամ ուղղակի արտահերթ ընտրությունների օր են նշանակում։ Հիմա տարբեր քննարկումներ կան, որ կարծես թե այնքան էլ հակված չեն արտահերթ ընտրությունների, չնայած իրենք այնքան փոփոխական են, բայց այստեղ ի՞նչն եմ ուզում շեշտադրել, որ փաստորեն Հրաչյա Սարգսյանը, ով տեղապահ էր աշխատում քաղաքապետի, ինքն էլ է հրաժարական տալիս գնում, ու այս պատասխանատվության ինստիտուտը մարդիկ զրոյացրել են ուղղակի։ Օրինակ, Շիրակի մարզպետը կարա հրաժարական տա, ու նորմալ չբացատրի ինքն ինչի համար է հրաժարական տալիս։ Որևէ մեկը նրանցից չի բացատրում, թե ինչու։ Իդեպ իրենք այն ուժն են, որն ամենաթափանցիկների պրեֆեկտը խոստումներով։ Հիմա մարզպետը հրաժարական է տալիս, ու չի մեկնաբանում, լավ, իր հրաժարականի պատճառը ի՞նչն է։ Մինչև հիմա, եթե չեմ սխալվում, այլ աշխատանքի չի էլ անցել։ Մարդու իրավունքների պաշտպանը, որ կարևորագույն պաշտոն է, հա, անկախ մարմնի ղեկավար,
հրաժարական է տալիս առանց մեկնաբանելու կամ այսպես այլ աշխատանքի անցնելու ինչ որ տրամաբանություն է դերվում տա, այդքան անպատասխանատու վերաբերմունք։ Հիմա խոսքը գնում է օրինակ քաղաքապետի հրաժարականի մասին։ Էլի անպատասխանատու վերաբերմունք, եթե չկա իշխանության կողմից տարվող ընդգիծը, որ պետք է արտահերտ ընտրություններ անեն, լավ ինչի է հրաժարական տալիս։ Այսքան անպատասխանատու վերաբերմունք պաշտոնի նկատմամբ, պատասխանատվության նկատմամբ, սա ուղղակի փաստ է, որ պետք է արձանագրել, եւ այն մարդիկ, ովքեր ասում են, մենք պատասխանատու ենք մեր բոլոր գործողությունների համար, դուք անպատասխանատու մարդիկ եք եւ ձեր ամբողջ քաղաքականությունն էլ ըստ այդմն է։ Եվ չեք բացառում արտահերտ քաղաքական զարգացումների։ Իհարկե հնարավոր չէ բացառել, հատկապես հաշվի առնելով, ընդհանրապես մենք սովորական պայմաններում չենք ապրում, դա պետք է հասկանալ, եւ եթե այս պահին էլ թվում է, թե բավականին այսպես անդոր վիճակ է, անդոր վիճակ է, բայց ես ուզում եմ ձեզ վստահեցնել, որ ցանկացած պահի կարող են նոր զարգացումներ լինել, որովհետև մեր երկրի շուրջ են այդ զարգացումները լինելու, եւ դրանք ուղիղ իրենց արտացոլումը չեն կարող ճանաչել նաեւ ներքաղաքական դաշտում։ Շնորհակալ եմ ձեզ եւս։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ 168 TV-ի եթերում ես զրուցում եի Աննա Գրիգորյանի հետ, ցտեսություն։